Բարի օր, Քրիստոս հարյավի մեռելոց։ Ավետարանական այսօրվա ընթերցվածը մեզ նորից հիշեցնում է Ավետարանը ավետարանում, այսինքն մեր Տիրոջ լեռան քարոզը, որտեղ մեր Տերը երանիների եւ վայերի շարքն է թվարկում։ Եւ այսօր, սիրելիներ, ուզում եմ անդրադառնալ հատկապես հոգով աղքատների երանության գաղափարին։ Շատ ժամանակ մեր համար օտար կարող է թվալ, թե ինչպես աղքատությունը կլինի հոգևոր, թե մարմնավոր կարող է երանելի լինել։ Չէ՞ որ աղքատությունը կարիք է, չէ՞ որ աղքատությունը նեղություն է, ինչ երանություն կարող է լինել սրա մեջ։ Ուրեմն, սիրելիներ, մեզնից յուրաքանչյուրը փնտրում է իր կյանքում այն, ինչի կարիքը նա ունի։ Եւ եթե ուղղակի օբյեկտիվ հայացք նետենք մեր աշխարհին, կտեսնենք, որ աշխարհի մարդկանց մեծամասնությունը ոչ թե Աստծուն, այլ հաճույքներ, անհոգություն, թեթևություն, փառք եւ հպարտություն է փնտրում այս աշխարհում։ Եւ սա ոչ թե հոգու լիությունից է կամ Աստծով լցված լինելուց, այլ կարիքից, թե ինչի կարիք է զգում մարդը։ Եւ այսօր մեր Տերը ասում է. «Երանի նրանց, ովքեր կարիքը ունեն Աստծո խոսքի, ովքեր կարիքը ունեն Աստծո ներկայության, եւ այդ ներքին ցանկությունը իրենց ստիպում է, իրենց մղում է ավելի լավը լինելու»։ Ուրեմն, սիրելի ունկնդիր, դու էլ հնարավորություն ունես ավելի լավը լինելու մեր Տեր Հիսուս Քրիստոսով։ Միայն թե դադարիր փնտրել այն ամենը, ինչ անցնելու է վաղը ու կարևորություն չի ունենալու, այլ փնտրիր մեր Տիրոջը՝ Հիսուս Քրիստոսին։